փողը պահել բարձի տակ, բանկայում թե բանկում։ Կենտրոնական բանկի հարցումներով գումար խնայում է հայաստանցիների 66%-ը, բայց միայն 6%-ն է այն բանկին վստահում։ ԽՍՀՄ փլուզումից հետո խնայ բանկում ավանդները կորան, ֆինանսական կառույցների հանդեպ վստահությունը պակասեց։ Վերականգնելու համար կենտրոնական բանկը մի շարք ծրագրեր է իրականացնում, փորձում է բարձրացնել իրազեկության մակարդակը։ Այսօր մենք ունենք տարածաշրջանում ամենակայուն ֆինանսական համակարգերից մեկը, և այս ինֆորմացիան պետք է զանազան ուղիներով հասցվի բնակցությանը։ Արմեն Դարփինյանը խոստովանում է, իրեն էլ են հաճախ հարցնում, եթե որևէ բանկ սնանք ճանաչվի, ավանդների երաշխավորման հիմնադրամն իսկապես կկարողանա փոխհատուցել։ Իսկապես այդպես է և կարող եք վստահ լինել։ Պետությունը իսկապես երաշխավորելու է և հատուցելու է այդ միջոցները, եթե Աստված չանի, որևէ բան պատահի բանկային համակարգի։ Ֆինանսական ծառայությունները բազմազան են, իսկ քաղաքացիների անձնական միջոցները սահմանափակ։ Ուստի տնտեսած գումարն արդյունավետ պետք է օգտագործվի, ասում են մասնագետները։ Կենտրոնական բանկն ու գործընկեր կառույցները անձնական ֆինանսների տնօրինման մեկամսյակ են հայտարարում։ Իմ ֆինանսների միամսյակ ծրագիրը մեկնարկեց այսօր, կավարտվի հոկտեմբերի 31-ին խնայողությունների միջազգային օրը։ Մենք ունենք 20 բանկ, 20-ից ավել բանկ, 30-ից ավել վարկային կազմակերպություն, 8 ապահովագրական, բոլորը կատարում են ինչ-որ միջոցառում, այսինքն միջոցառումների զուտքանակը կլինի շատ բազմազան։ Կլինեն հանդիպումներ դպրոցականների և ուսանողների հետ, էքսկուրսիաներ ֆինանսական հաստատություններում, մրցույթներ, ցուցահանդեսներ ու ֆիլմերի դիտումներ, միջոցառումներ, որոնք կսովորեցնեն ճիշտ խնայել փողն ու կբարձրացնեն ֆինանսական ծառայություններից օգտվողների գիտակցությունն ու իրավունքների պաշտպանությունը։ Մեկամսյակի բոլոր մանրամասն արդեն բանկի կայքում են։ Ֆինանսական կրթության ազգային ռազմավարական ծրագրի շրջանակում առաջին անգամ է նման միջոցառում կազմակերպվում, եթե հաջողվի, ամենամյա կդառնա։ Սոլնե Միքայելյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։